18, 38, в общем, ինչքան գիտեք, պլյուս։ Ինչ որ կսեմ նորություն չէ, սաղ աչքի առաջ կերևա, բայց պտի սեմ, էն քաձը, ճանգերը երկար, էն դիշովի 20 եվրոյանոց գիշերն են որ ուլիցը կկանին էդ պուտանքի եղունգներով նստած հայ աղջիկներին կդիմե, յանի ձեզի որ նասիլը պտք ենեն։ В общем, դուս կու դա էլ տավար, տավար, անկրագետ ագարկեն։ Էդ որ մարդն է, ով է boyfriend-ը, ղեղպի տղեն, то чудо-мудо բան, короче, ինչ чудо, то դու ով ես լը գնա քունդանիկիդ նայ, ձեզի նայ, короче, իրանք սպես ամեն ինչ կենեն, որ հայ ազգի, ասենք, ներկայացուցիչները մենք ենք, հայ ազգը սպես չնդրլո, էլի իրանց տունը հիշեք կը, այդպես ագարկեք են բանը, կոմպլեքսավորված, униженный, ով է երբ унижատերը չգիտեմ, էնիկ սաղ մարդկանցից տղամարդ թե կնիկ մարդ, սոնք աբիժնիկ, նեխած, ինչ որ իրանք կպատկերացնեն իրանց կյանքը, իրանց աբիխոդը ու ինչ որ եղել է, իրանք այդպես կվերաբերվին, գիտեն, թե սաղի մար այդպես է։ Էն ազգային ժողովն է գնայես, ինքը խոսալ չգիտեն, ինչի չգիտեն, որ կատողիկոս է, կաթխիկոս չէ, գիտեն, այդպես պլանավորած իրանց կպահեն։ Կարճը կավարյա սաղ աշխարհին, դակազած էլ ստվոները սաղ սարքեն կը ցույց կտան, որ էս ազգը, այսինքն հայ ազգը, էլի, ոչ թե պետություն, պետականություն ունենալու իրավունք չունի, вообще սոնք սենք բան են էլի, էս պոլումարդ են էլի, սոնց ձեռից պիտի պետությունն առնի, սոնց է տանիս մի տեղը լցես, այդպես ապրին։ Իրանք այդ ձևի կներկայացնեն հայ ազգը։ Ամեն ինչ կենեն։ Այդ բանի էլ, այդ ինչ ազգային խորհուրդն է, որ հավաքվել եք։ Դուք իրանցից մենակ սենք դեմքերով կը տարբերվիք, մենակ սենք ձեր հլոր, ձեր պավիձենյայով էլի յանիմ թե, բայց դուք ամեն ինչ կենեք իրանց աշխատանքը ավելի արագ, ավելի օգտակար եղնելու համար։ Так что չգիտեմ, դուք ինչով կտարբերվիք вообще սոնցից, որովհետև սոնք սաղը դիար է նույն պրոյեկտի մեջ եք մասնակցում Հայաստանի Հանրապետությունը քանդելու, հայ ազգին պախարակելու, սպես որ մարդը նայե զզվի հայ ազգից, բայց դուք հայ ազգը չեք, դուք չգիտեմ ինչ մուտանտներ եք։ Այդ որ համարել, այս պոռնիկները օրեկան գիշեր երկուսին մենք ենք հաղթել, երեսներից քաք կթափի, իրանց սել էին որ գնացեք այդպես սեք ձեր գործը չէ, էն Ալյոնան Շուստրի էր, թռավ բոզի տղեն։ Վերջը, ու կհասկնան որ վերջը կամաց-կամաց մոտենա կսաղի։ Ու ամենալավը դիք ասազնատ կենե Նիկոլը, դոր մար այդպես ագրեսիվ է։ Ինքը գիտե որ իրան չեն թողնի որ իրա պետությունը, իրա ազգը ինչ որ տադե, բան, ման, չգիտեմ ինչ։ Ինֆարկտ, ինսուլտ, в общем, հիվանդությունով եմ կեշտա, էլի, հանկարծամահ եղնի, լավագույն դեպքում։ Չեն թողնի որ ինքը կանգնի ինչ որ պատմե թե ինչ քակերը կերե։ Այդ որ մարը ինքը դիք շատ լավ կհասկնա, սպես նեղված է, կատղած է, քանի ժամանակը կմոտիկնա, по-любому այդ որ ժամանակը կմոտիկնա, ինքը կան կկատղի։ Դոր մարը թույն ու թարախը դուս կու գնան։ Թե ինքը, թե կնիկը։ Կնիկը вообще մամենտում գիտեի, թե այնպես պեսանտ շուստր է։ Тупой ագարկա։ Даже իրա տերը ինչ որ սենք իրանց են պիտի խաղա, դիք даже չի կրնա խաղա։ Աննասունի պես նայ զզվիսկ էլի։ Ընդդիմությունն էլ այնտեղ ընդդիմություն կաշխատի։ Սաղիդ պոչը չգիտեմ ում տակն է։ Դուք է գիտեք որ ում տակն է, վրա դիք սենք հրամաններն ընդից կու կա, չէ, ընոնց է ընդից կհրամանեն։ Դե համար սաղովի նույն քակի մեջ եք ու ազգին ու պետությանը վարի կու տաք։ Ուստեղ էլ են հարցը կառաջանա։ Տղեկ, ուսիկ մենակ զինվոր տղեկի մասին չէ, այն ուղեղով տղեկի մասին էլ է, էլի։ Չեք ճոգի, որ որոշել են մեզի խուրդեն вообще կործանեն։ Հա, այս քանի երեկ էր, առաջ օրն էր, թուրքայ ազիշտիները հավաքվան, չէ, Ուզբեկստան էր վայտե։ Բաքվի ուխտին էլ հատուկ էին հրավիրել։ Սոնք իրանց աշխատանքը կենեն։ Հա, կստացի, կողքից էլ որ գնայես, մենք էլ դոր մեջը մասնակցենք, պասիվնի իրանիմ, թե էլի, բայց ամեն ինչ կենենք, որ իրանց աշխատանքը էշտա առաջ։ Մենք սելով Հայաստանի իրանիմ պետությունը, էլի։ Ինձի չի տպավորես իմ ինչ նորություն բացահայտում էլի։ Պրոստը սաղ իրար հետ մի հատ ուզեցա բարձրաձայնեմ։ Ոռի է, շատ ոռի է։ Ինչ պիտի սոր տեգից դուրս գանք, ինչ են որոշե, хрен его знает։ Հաջողություն։